Ինչպես գիտենք, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ազգային ժողով է ներկայացրել նախագիծ, որով Սևանան լճից տարեկան ջերմաստողումների ծավալը պատրաստվում է հասցնել 240 միլիոն խորանարդ մետրի, ինչը մեր կարծիքով խիստ վտանգավոր է Սևանան լճի համար։ Այսօր այստեղ հավաքված է Սևանի հասարակությունը, ափամերձ տարածքներից բնակիչներ, ներկա են նաև բնապահպաններ։ Խնդիրը հետևյալն է, ուրեմն Սևանա լճի մասին օրենքը երբ որ մշակում էր, շուրջ 2 տարի 8 գիտահետազոտական ինստիտուտ է աշխատել այդ օրենքի վրա, որի արդյունքում որոշվել է, որ Սևանա լճի ջերմաստողումների տարեկան ծավալը առավելագույնս պիտի լինի 170 միլիոն խորանարդ մետր, և դրանից ավել ջերմաստողում Սևանից չի կարելի իրականացնել։ Սակայն այսօր, այն պատճառաբանությամբ, որ Արարատյան դաշտին ջուր է հարկավոր, Սևանա լճի ջերմաստողումների ծավալը պատրաստվում են ավելացնել 40%-ով, առանց որևէ գիտական հիմնավորման, առանց Սևանա լճի վրա դրա հետևանքները հնարավոր ազդեցությունները չափելու։ Եվ ևս մեկ նախագիծ է պատրաստում իրականացվել Սևանում, որով Սևանա լճում պատրաստում են ցանցավանդակային տնտեսությամբ աճեցնել ձուկ տարեկան 50,000 տոննա, ինչի համար պետք է, որ ջուր լցվի 50,000 տոննա արհեստական կեր, ազոտով, ֆոսֆորով և գենետիկորեն մոդիֆիկացված օրգանիզմներով հագեցած, վտանգավոր, ցանցավանդակներում սատկած և հիվանդ ձկներ, ձկների բուժման համար անհրաժեշտ դեղորայք, ինչը շատ ծանր ու վնասակար ազդեցություն կունենա Սևանի համար։ Այս ակցիան իրականում կազմակերպել են Քեհարքունիքի մարզի հիմնականում հասարակական կազմակերպությունները, և նպատակը ժողովրդի իրազեկումն է առաջի հերթին, որպեսզի իրենք հասկանան, որ Սևանա լիճը ամբողջ հայ ժողովրդի սեփականությունն է, և բոլոր գործողությունները, ինչ որ կատարում են Սևանա լճի հետ, պետք է կատարվի առաջի հերթին այդ ժողովրդի շահը և բնության շահը հաշվի առնելուց հետո։ Այս նախագծերը, որ ասվեց, մինչ նախորդ ելույթնեցողը ներկայացրեց, այդ նախագծերը փաստորեն ոչ թե նայում են Սևանին որպես էկոհամակարգ, այլ նայում են ուղղակի մի ջրամբար ջրի, որին կարելի է ինչ ձև ուզես օգտագործես, հա։ Այսօր ուզում ենք ջուրը ավելացնում ենք, ինչքան կարողացանք, վաղը ուզում ենք նորից ջուր ենք վերցնում, ինչքան պետք է, ուզում ենք ձուկը վերացնենք, վերացնում ենք, ուզում ենք 4 ծրագրեր անենք ձուկը վերականգնելու, վերականգնում ենք, ինչ-որ 4-5 տարի տեսել ենք, մանրած ձկերը լցնում, բայց այդ ձկները չգիտես ինչի չեն վերականգնվում, հիմա որոշել ենք 50,000 տոննա մինչև ձկան արտադրություն կազմակերպենք, որը էլի կրկնեմ ոչ մի հիմնավորում, գիտական հիմնավորում չունի, ինչ հետևանքներ կունենա այդ ամեն ինչը Սևանա լճի վրա։ Իսկ Սևանա լիճը ոչ միայն, էլի կրկնեմ, ինքը լիճ է, ինքը նաև Հայաստանի էկոհամակարգի կարևոր և գլխավոր բաղկացուցիչ մասերից մեկն է, դրա համար տեղի բնակչությունը, մենք կոչ ենք անում տեղի բնակչությունը, որ ինքը մասնակից լինի բոլոր այս ամեն խնդիրների լուծման, և միշտ պահանջ դնի իր պահանջները, իր ցանկությունները, փորձի անպայման ներկայացնել համապատասխան մարմիններ, որոնք իրենք ցանկացած որոշում կայացնելուց անպայման հաշվի առնեն, և ուրեմն միշտ մարդկանց կարծիքը հաշվի առնելուց հետո որոշում կայացնեն։ Սևանի հաշվին գոյատվում են ամբողջ մեր աղբյուրները, այսինքն շրջանի աղբյուրները։ Սևանի հաշվին ապրում է ոչ թե միայն Քեհարքունիքի մարզը, ապրում է և կարող է ապրի ամբողջ Հայաստանը։ Մենք իրավունք չունենք, ասել Ջրբաշյանը, ասպես մոլիբդենը կվերջանա, ոսկին կվերջանա, բայց ջուրը կմնա, ջուր չի լինի, կրիվ կլինի, պատերազմ կլինի ջրի համար։ Մենք այս ջուրը այսպես տալիս ենք մեր հարևան երկրներին, շատ լավ գիտենք որտե ենք տալիս, 70% այս ջրից գնում է Ադրբեջան, առանց ոչ մի օգտագործման։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, մեր կառավարությունը ասում է, որ մենք պետք է ապահովենք Արարատյան դաշտի ոռոգման համակարգը, բայց մենք եղել ենք Արարատյան դաշտում, համակարգը չի աշխատում։ Սևանի վերաբերյալ որոշումները տենց հապճեպ պետք չի ընդունել, և պատշաճ կեր պետք է հանրությանը իրազեկ պահել, ոչ թե մի քանի հոգով հավաքվեն, ինչ-որ մի տեղ քննարկեն այդ հարցը, սա հանրության խնդիրն է, և ժողովուրդ ջան, սա ձեր խնդիրն է, ու մի բան էլ նշեմ, որ չի կարելի խնդիրը մտածել այս կարգի, որ աստված տա լավ կլինի, գիտեք ում բարերն է դա, այլ պատշաճ ռիսկերի գնահատում, և հանրային
լավ պատշաճ լսումներ է պետք իրականացնել։ Ես ինքս Սևանցի եմ, ծնվել, ապրել եմ Սևանում, այս պահին ես ավելի շատ ժամանակս անցկացնում եմ Երևանում, որովհետև այդտեղ եմ աշխատում։ Եվ իմ գործունեությունը նաև նվիրված է հենց բնապահպանությանը, բայց ես այսօր այստեղ եմ զուտ որպես Սևանցի, եւ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ հատկապես Սևանի ավազանի ազգաբնակչության համար Սևանալիճը ինչ կարևոր կենսական նշանակություն է ունեցել այս տարիների ընթացքում, եւ թեև շատ սահմանաչափերը ձկան, ուրեմն որսի չեն հետևել մարմինները վերահսկողական, եւ ճիշտ է, մեր ձկնորսները չափից դուրս շատ են ձուկ որսացել, բայց այդ դրա միջոցով են ապրել։ Ես հիշում եմ, երբ որ ես նույնիսկ երեխա էի, Սևան Երևան երթուղային տրանսպորտով էին մարդիկ կաղանում իրենց ապրուստը վաստակել, որտեղ այդ տրանսպորտով էին տանում Սևանից ձուկ վաճառում, որպեսզի օրվա հացի փող ունենան։ Հիմա Սևանալճում համ ձուկը չկա, համ էլ այն ինչ որ կա նույնիսկ այն փոքրիկ քանակը, որ հնարավորություն ունի այնտեղ ինքնուրույն աճելու, բազմանալու եւ էլի դառնալու մարդկանց համար կենսամիջոց, նրանք վերացնելու են այդ հնարավորությունը։ Վստահ եղեք, որ ոչ մի ավազանի բնակիչ իրավունք չի ունենալու այլևս այս ծրագրի պատճառով որևէ ձկնորսական կարգ նույնիսկ նետել Սևանալիճ։ Այսինքն իրենք բացարձակապես մոնոպոլիզացնում են, դարձնում են իրենց ձեռքի սեփական, ձկնաբուծական, այսպես ասած, գյոլը, մի հսկա կարևորագույն ջրային ռեսուրս, որը պատկանում է ժողովրդին։ Վերջի վերջո պետք է հասկանալ, որ այդ ռեսուրսի նկատմամբ իրավունքները բոլորինն են եւ հավասար են։ Եվ որևէ մեկը չի կարող կառավարության որոշումով որոշել, որ այնտեղ պիտի ինչ որ հսկայական քանակությամբ ձկնաբուծություն կատարվի, եւ այդ ձկնաբուծությունը ոչ միայն էկոլոգիական աղետ պիտի լինի, այլ նաեւ նրջագույն սոցիալական վտանգ։ Մարդիկ ավելի ու ավելի են աղքատության գիրկը ընկնելու եւ ավելի վատ է լինելու հենց ազգաբնակիչների վիճակը։ Եվ նորից եմ կրկնում, ջրի բաց թողման հիմնականում պատճառը այն է, որ օլիգարխները, ազգային ժողովի նախկին նախագահը, այնտեղ գտնվող բազմաթիվ պատգամավորներ, նույնիսկ հանրապետական կուսակցության նախագահը, իրենք ունեն այնտեղ ձկնաբուծարաններ, հսկայական, որոնք իրենց ձկնաբուծարանները պահում են շատ ոչ կենսակայուն, այսինքն ոչ կայուն տնտեսվապես աննորմալ ձևով ջուրը հորատանցքերից, արտեզյան ջրերից Արարատյան դաշտի պառում են, իրենց այդ կիսաճահճացած իրենց այդ ձկնաբուծարաններում ձուկ են հսկայական քանակությամբ ուրեմն բուծում, եւ ինչ են անում, նրանք ընդհանրապես արտահանում են այդ ամենը, այսինքն մեր ռեսուրսը էլի, բնական ռեսուրսը էլի տալիս են դուրս, անում են, արտահանում են, որի պատճառով Արարատյան դաշտավայրում շատ այգիներ եւ գյուղացիների հենց այգիներ մնացել են անջրդի։ Հա, ճիշտ եք անում, այս ինչ ճիշտ եք անում, որ չեք թողում մեզ Սևանի ջուրը տալ։ Սևանը չենք տա օլիգարխների, Սևանը չենք տա օլիգարխների։ Բնակիչներ եւ հրապարակ հիմա մենք պայմանավորված չենք, այսօր մենք ացնկացնում եւ այսօր աշխատանքային օր է, տնօրինությանը փոխանցելով ցանկացած այլ մարդու, խնդրում եմ հրավիրեք ներքև, մենք ուզում ենք տեսնել այսօր ինչքան է կանալից ջուր։ Հիդրոուզը դեծել չի կարելի մոտակա։ Որից։ Այսից ճանապարհ։ Կանալն ենք, մենք պետք է կանալը տեսնել։ Հրազդան գետի ակումբներում մենք կավարտենք այսօրվա երթը, սակայն անպայման շարունակելու ենք ամսի 28-ի քանի օրից ցույցեր ունելու ազգային ժողովի մոտ Երևանում արդեն ժամը 11-ին, և փորձելու ենք կանխարգելել այս նախագծերի, օրինագծերի ընդունումը ազգային ժողովի։